Factortv-ի տաղավարում զրուցելու ենք Օրբելի վերլուծական կենտրոնի փորձագետ քաղաքագետ Նարեկ Մինասյան հետ, բարձրացեք, պարոն Մինասյան, պատերազմի բռնկումից 10 ամիս անց Ադրբեջանը թեժ է պահում իրավիճակը արդեն Հայաստանի Հանրապետության սահմաններին, գիտենք, Սյունիքի, Գեղարքունիքի մարզերի սահմաններում սա դրանք թե գնաց, ապա նաև ընտրեց Երասխը, ի՞նչ գործընթաց է սպասարկում Ադրբեջանը այսպիսով։ Կարծում եմ ընդհանուր առմամբ այս պահին ընթանում է օրակարգ ձևավորելու process, գործընթաց, որի համար կողմերը գործարկում են իրենց ունեցած գործիքակազմը, այսինքն Ադրբեջանի պարագայում հաշվի առնելով մի շարք իրողություններ, դա ավելի լայն է, սկսած գերիների գործոնից, որը Ադրբեջանը արդեն շուրջ 8 ամիս է շահարկում է, բացի այդ, Ադրբեջանը սկսեց գործի դնել մայիսի 12-ից նաև էսկալացիայի գնալու գործիքակազմը, այսինքն դա ականատես եղանք սկզբնական շրջանում Հայաստանի արևելյան սահմաններին, այնուհետև մի քանի անգամ որոշակի փոքր միջադեպեր եղան Տավուշի սահմանին, և հուլիսի 14-ից նաև արդեն Երասխի ուղությամբ նոր էսկալացիայի օջախ է ձևավորվում։ Այս քայլերով իհարկե Ադրբեջանը փորձում է թելադրել իր օրակարգը, իսկ օրակարգը կարծում եմ թե ադրբեջանական կողմի հայտարարություններ եւ թե ընդհանրապես գործընթացներին հետեւելով կարելի է հստակ առանձնացնել մի քանի կետով, եթե նշենք, դա առաջինը խաղաղության պայմանագրի պարտադրանք, այսինքն ինչը նշանակում է նաև Ղարաբաղյան հակամարտության հիմնախնդրի այսպես edge-ը փակել, Արցախից պարտադրում է Հայաստանին հրաժարվել։ Այո, կարելի է այդպես ձևակերպել, այսինքն եթե դու գնում ես բանակցելու խաղաղության պայմանագիրը, նշանակում է դու համարում ես, որ Ղարաբաղյան հակամարտությունը չկա այլևս, ինչպես դա համարում է Ալիևը Ադրբեջանը։ Այո, երկրորդ կետը իհարկե դա սահմանազատման, սահմանագծման գործընթացն է ըստ ադրբեջանական սցենարի, եւ իրենց քարտեզներով իհարկե, եւ երրորդ բաղադրիչը վերաբերում է ապա շրջափակման գործընթացին, այսինքն Ադրբեջանը ունի իր պատկերացումները տվյալ գործընթացի հետ կապված, եւ գաղտնիք չէ, եւ մեկ անգամ չէ, որ ադրբեջանական կողմը հայտարարել է, որ ակնկալում է ստանալ Սյունիքի տարածքով միջանցք դեպի Նախիջևան, ինչը ըստ էության չի գտնվի հայկական կողմի վերահսկողության ներքո։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթում եկեք մաս անդրադառնանք, հա, գրված է, որ ռուսական ԱԴԾ-ն է հսկելու այդ ճանապարհը, բայց նախ գրված չի աշխարհագրությամբ որտեղ է գտնվելու, Սյունիքում թե Տավուշում թե Երևանի կենտրոնով, հա, դա մեկ, երկրորդը Հայաստանի Հանրապետության Ադրբեջանը փորձում է պարտադրել միջանցք, հիմա հասկանանք Ռուսաստանը այստեղ որ երական դերակատարություն է վերցրել, ինքը ինչ կողմի վրա է թեքվում, դա էլ կարծում եմ կարևոր է, եթե երաշխավորն է այդ հայտարարության կատարման, պետք է որոշակի ձայնի իրավունք ունենա, չէ՞։ Տեսեք, նա շատ ճիշտ է նշում, որ կար հստակ կետ, որը վերաբերում է ապա շրջափակման, այդ թվում նրա վերահսկողության իրականացմանը, սակայն անգամ վերահսկողական ցանկացած հարց դա Ադրբեջանի հետ քննարկման տիրույթում չէ, դա հայ-ռուսական քննարկման տիրույթում է, հետեւաբար դա որևէ ձևով չի կարող այս պահին խոչընդոտել կամ ինչ-որ ձևով քննարկվել անգամ, երբ որ տեսականորեն արդեն համաձայնություն կլինի ապա շրջափակման եւ այլն տարբեր հաղորդակցության ուղիների, այդ ժամանակ արդեն Հայաստանը իր գործընկեր Ռուսաստանի հետ երկկողմ հարաբերությունների եւ իրավապայմանագրային բազայի հիման վրա նման հարցերը կկարգավորի։ Ես ուղղություն չի հանձնում։ Իհարկե ոչ, հայկական կողմը որևէ ձևով չի կարող զիջել իր տարածքից սուվերենություն։ Ավելին, հայկական կողմը չի ստանձնել նման պարտավորություն զիջելու իր հատվածի ինչ-որ սուվերենություն։ Շատ պետք է հստակ արձանագրել, որ Ադրբեջանը աղավաղում է նոյեմբերի 9-ի հայտարարությունը, փորձելով սեփական ձևով մեկնաբանել այդ դրույթը, տեսեք, այնտեղ կար ընդհանրապես միջանցք բառը հիշատակվում է մեկ անգամ, եւ դա վերաբերում է Լաչինի միջանցքին, եւ այսօր էլ մենք տեսնում ենք, որ թեև տեսականորեն տարբեր երկրների կողմից համարվում է, որ նույն հստակության Լաչինը Ադրբեջանի վերահսկողության տակ է, սակայն փաստացի Լաչինի միջանցքի վրա Ադրբեջանը չունի վերահսկողություն, այնտեղ կանգնած են, այո, այնտեղ կանգնած են ռուս խաղապաները, որոնք ապահովում են Արցախի կապը մայր Հայաստանի հետ, անվտանգ, եւ հետեւաբար Ադրբեջանը փորձում է օգտագործել նույն միջանցք տերմինը, դա վերագրելով այսպես կոչված Զանգեզուրի միջանցքին, իհարկե ադրբեջանական կողմը ցանկանում է ստանալ հավասարազոր կարգավիճակով ինչ որ միջանցք, որը կանցնի Սյունիքի տարածքով եւ կկապի Ադրբեջանը Նախիջևանին,
Իհարկե հայկական կողմի համար սա անընդունելի է, որովհետև հայկական կողմը որևէ ձևով չի ստանձնել նման պարտավորություն։ Այնտեղ կա միայն բոլոր կոմունիկացիաների ապաշրջափակման մասին դրույթ, սակայն ոչ մի խոսք չկա միջանցք տրամադրելու մասին։ Ադրբեջան դա արխիվից է այդ երևույթը երևի հանել, 2000-ականներին քննարկվում էր, չէ՞, բայց ի վերջո դրա շուրջ համաձայնություն վերջնական չի կարող։ Կարծում եմ հայկական կողմի ազգային շահերից չի բխում նման սցենարը։ Տեսեք, այստեղ շատ պետք է հստակ տարանջատել։ Միջանցք եզրույթի երկու անկալում կա, մեկը, այսպես ասած, քաղաքական իրավական բնույթի միջանցքն է, որը, ինչպես նշեցի, նույն օրինակ Լաչինի միջանցքը, դա մի տարածք է X երկրի տարածքով անցնող, այսպես ուղի է, որը չի գտնվում տվյալ երկրի լիարժեք վերահսկողության ներքո։ Տարբեր կոնֆլիկտային գոտիներում նմանատիպ միջանցքների պրակտիկան կա։ Եվ երկրորդը տրանսպորտային ընկալումը միջանցքի, էլի միջանցքի եզրույթն է օգտագործվում, բայց դա դիտարկում է զուտ միայն տրանսպորտային, կա չէ՞, հյուսից հարավ միջանցք։ Իհարկե։ Պարսից ծոց, Սևծով միջանցք։ Դա սուվերենության զիջում չի։ Չէ, ուղղակի այսպես ճանապարհն է, որը ազդում է և այսպես որոշակի ամբողջականություն էր ենթադրում և հստակ այսպես նպատակ ունի։ Եվ այդ տեսանկյունից իհարկե հայկական կողմը խոսում է այս պահին, որ Հայաստանը պատրաստ է ապաշրջափակման և բոլոր խորհրդային տարիներին եղած բոլոր այսպես կոմունիկացիաների բացման հարցերը քննարկել։ Եվ շատ հետաքրքիր է, որ եթե չեմ սխալում, Մհեր Գրիգորյանը իր հարցազրույցներից մեկում նշել էր, որ այս պահին խոսք է գնում միայն երկաթուղային հաղորդակցության բացման մասին և երկրորդ կարևոր նշպությունը միայն բեռնափոխադրումների, այսինքն ոչ թե ուղևորափոխադրումների, ինչը կհանգեցներ իհարկե նաև անվտանգության ապահովման տարաբնույթ հարցերի, այլ միայն բեռնափոխադրումներից, բեռնափոխադրումների համար, ինչպես հայտնի, աշխարհում կա ապահովագրական համակարգեր և այլն բեռների անվտանգությունը ապահովող։ Ինչ վերաբերում ընդհանուր գործընթացին, տեսեք, ռուսական կողմը ըստ էության, եթե դիտարկենք Մոսկվայի տեսանկյունից, Ղարաբաղյան այս ողջ գործընթացները Ռուսաստանի համար իհարկե շահերի որոշակի կորուստներ ունեցավ, որոշակի հաջողություններ, անհաջողություններ, բայց ընդհանուր առմամբ, եթե գնահատենք, դա որոշակի այսպես success story հաջողության պատմություն է, որովհետև փաստացի ռուս խաղապահները մտան մի հակամարտային գոտի, որտեղ նրանց չեն համարում ագրեսոր, միջազգային հանրությունը նրան չի համարում ագրեսոր կամ օկուպանտ, ավելին արևմուտքը ողջունում է ռուսական ջանքերը խաղապահ առաքելության շրջանակներում։ Սա բավական, հատկապես հաշվի առնելով արևմուտք Ռուսաստանից լարվածությունը, այս ֆոնին իհարկե ռուսական կողմի համար սա ինչ որ առումով հաջողություն է։ Ռուսաստանի կայունացնող դերն էր։ Այո, ընդգծում է նրա իմիջային կարևորությունը, տարբեր այսպես հարցեր լուծելու ունակությունը, նրա հեղինակությունը։ Բայց շեշտում են կայունացնող դերը, այսինքն կոնկրետ դերն միանշանակ, դա հստակ է իրազդեցության ծավալում եւ իհարկե որպես կայունացնող դերակատար հստակ արձանագրվում է, ինչը բավական կարևոր է։ Եվ ըստ էությունում նաև փաստացի արևմուտքի կողմից լեգիտիմացվում է նրա այսպես ներկայությունը տվյալ տարածաշրջանում, նրա ազդեցությունը տվյալ տարածաշրջանում, որովհետև փաստացի նա է եղել միակ դերակատարը, ով կարողացել է իրավիճակը կայունացնել։ Եվ այս համատեքստում, եթե դիտարկում ենք, տեսեք, հրադադարի համաձայնագրից անցել արդեն մի քանի ամիս, և ռուսական կողմի համար կարևոր է, որպեսզի ստեղծված այս գործընթացը ստեղծան չդադարի, տեղում չդոփի եւ լճացման գործընթաց չլինի։ Բայց այդ լճացումը Հայաստանից չի գալիս, չէ՞, այսինքն մեզ պարտադրում են որոշ բաներ։ Եվ ռուսական կողմը հստակ արձանագրում է, որ անհրաժեշտ է կյանքի կոչել պարտավորությունները, ստանձնած պայմանավորվածությունները, որովհետեւ ռուսական կողմի համար ցանկալի այս հաջողության պատմությունը զարգացնել։ Ես ուզում եմ, պարոն Մինասյան, ներողություն, որ ընդհատում եմ, կշարունակեք, ուզում եմ հիշեցնել Պուտինի խոսքերը, թե Փաշինյանի, թե Ալիևի հետ հանդիպումներում համադրենք եւ փորձենք հասկանալ Ռուսաստանը ուր է ուզում տանել process-ը եւ կոնկրետ ինչ խնդոտներ կան։ Վարչապետ Փաշինյանի հետ հանդիպմանը ասաց, որ սուր եւ զգայուն հարցեր կան, որոնք պետք է լուծել եւ Նիկոլ Փաշինյանի վստահությունը ունեցած կարեւոր է այդ հարցերի լուծման համար։ Երկրորդը երկու շաբաթ անց Ալիևին ընդունելով Ռուսաստանի նախագահն ասաց, փողզիջումային լուծումները ամենաբարդն են, բայց եթե ուզում ենք առաջ գնալ, պետք է գնալ այդ ճանապարհով։ Հիմա Ռուսաստանը կարծես թե ընկալել է, որ կոնկրետ խոչընդոտ կա եւ փողզիջումների կարիք կա, որը կախված է ումից։ Տեսեք, կարծում եմ ռուսական կողմի ընկալմամբ մի շարք հարցերում եւ շարունակելով իմ խոսքը, տեսեք, օրինակ բերենք հստակ ապաշրջափակման գործընթացը։ Ռուսական կողմի շահերից է բխում զարգացնել իր հաջողության պատմությունը եւ լավագույն տարբերակներից մեկը կարող է լինել այդ թվում նաեւ գլոբալ իր ազդեցությամբ
կոմունիկացիաների, տարածաշրջանային կոմունիկացիաների ապա շրջափակումը։ Եվ այս առումով, իհարկե, գաղտնիք չէ, որ ադրբեջանական կողմը հստակության ստեղծել եւ զարգացնում է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի թեզը, ինչը ըստ էության բավական լուրջ խոչընդոտ է ստեղծված գործընթացին եւ միևնույն ժամանակ որևէ ձեւով չի նպաստում քննարկումներին, որոնք ընդնանում են երակում ձեվաչափով եւ իհարկե ռուսական կողմը շագրգռված է, որ օր առաջ այս ուղությամբ ինչ-որ տեղաշարժ արձանագրվի եւ պատահական չէ, որ հայկական կողմը ստեղծության ողջունել է այս նախաձեռնությունը եւ գաղտնիք չէ, որ հայկական կողմը նաեւ հստակ մատնացույց է անում, թե որ կողմն է ստեղծության խոչընդոտներ ստեղծում, նույն եթե չեմ սխալվում Փաշինյանի մակարդակով 2-3 անգամ հայտարարվել է, որ Ադրբեջանը տորպեդահարում է այդ գործընթացը եւ որովհետեւ Ադրբեջանը իրականում շահագրգռված չէ Հայաստանի ապա շրջափակմամբ և խաղաղության հաստատման։ Եվ խաղաղության հաստատման, այո։ Եվ այս համատեքստում իհարկե կարելի է ենթադրել, որ ռուսական կողմը փորձում է մեծացնել իր ճնշումները, որովհետև, ինչպես նշեցի, ռուսական կողմի համար ևս կարևոր է տարածաշրջանի ապա շրջափակումը, որովհետև կա, չէ, հստակ արձանագրվել է ռուսական կողմի կողմից, որ հակամարտության կարգավորման համատեքստում, երկարաժամկետ խաղաղության հաստատման համատեքստում առաջնային են համարում տնտեսական կապերի վերականգնումը տարածաշրջանում, նոր դրանից հետո ինչ որ խրթին հարցերի քննարկումը, այդ թվում նաև Արցախի կարգավիճակի, եւ հետեւաբար տնտեսական կապերի վերականգնման լավագույն եւ ամենագործնական քայլը դա հենց կոմունիկացիաների բացումն է, եւ այստեղ ցանկանալի ձեր ուշադրությունը հրավիրել մի շատ հետաքրքիր հանգամանքի վրա, Շարլ Միշելի հետ հանդիպումից հետո համատեղ մամուլի ասուլիսի ժամանակ վարչապետի պաշտոնակատերը բավական հետաքրքիր, այսպես միտք արտահայտեց, որը կարծում եմ առաջին անգամ էր, դաշտում չէր եղել եւ ինչ որ առումով այսպես որոշակի նաեւ արտահոսք էր, կարելի է այսպես ձևակերպենք, երբ նա հայտարարեց, որ Ադրբեջանը հրաժարվում է Հայաստանին միջանցք տալ Հայաստան, Վրաստան, Ադրբեջան, Ռուսաստան երկաթուղու շահագործման համար։ Սա բավական հստակ մեսիջ է եւ կարծես նաեւ բացահայտում է նաեւ ինչ որ առումով այսօր ընթացող քննարկումները, այսինքն եկել են եզրակացության, որ հա, տեսեք, եթե միջազգային տրամաբանությամբ ենք խոսում, Հայաստանը պահանջում է միջանցք Ադրբեջանը, դա է մոտ, բայց էլ են կրկնում, սա ավելի շատ էսպես զուտ տրանսպորտային միջանցքի ընկալման համատեքստում, այսինքն բայց փաստացի այսօր հանգել ենք մի իրավիճակի, երբ որ քննարկվել է այդ տարբերակը, իսկ նշեմ, որ այդ երկաթգիծը փաստացի այսօր կա, այսինքն այդ որևէ բան շինարարություն իրականացնելու կարիք չկա, որովհետև այսօր էլ մեր գնացքները գնում են մինչև Թբիլիսի, Թբիլիսից Բաթումի եւ Բաքվից էլ Թբիլիսի գնացող երկաթգիծը կա, հայտնի անգամ Բաքու Թբիլիսի կարս երկաթգիծը որոշ շինարարություն, այսինքն տեսականորեն, եթե իրավական ու քաղաքական արգելքները հանվեն, Երևան, Թբիլիսի, Բաքու, Ռուսաստան երկաթուղային հարթակությունը բավական իրատեսական եւ անգամ ժամկետային կտրվածքով ամենա իրատեսական եւ ամենառեալ տարբերակ եւ փաստացի այդ հարցը քննարկվել է եւ հայկական կողմը բարձրաձայնում է, որ Ադրբեջանը մերժում է եւ դրանից հետո այսպես շատ հետաքրքիր մեկ այլ նյուանս, երբ որ Շարլ Միշելը Բաքվում էր համատեղ ասուլիսի ժամանակ, ադրբեջանական կողմը կարծես թե փորձեց պատասխանել Փաշինյանին եւ Ալիևը հայտարարեց, որ տարածաշրջանի կոմունիկացիաների բացումը հնարավոր է միաժամանակ, միայն, այսինքն տեսականորեն այն ժամանակ, երբ որ իրականացվի շինարարությունը Արաքսի հովտով խորթային տարիներին եղած են երկաթգիծը, որը անցնում էր Նախիջևան, Մեղրի, Արաքսի հովտով, իրենց նախադրություն Մեղրիով գնացքի, սակայն ինչպես հայտնի է, այդ երկաթգծի շինարարությունը կպահանջի մոտ 2-3 տարի, փաստացի ադրբեջանական կողմի ընկալումով իրենք չեն պատրաստվում Հայաստանին ճանապարհ երկաթուղային ճանապարհ տալ, որը կկապի Ռուսաստանի հետ, այնքան ժամանակ, քանի դեռ այդ երկաթգիծը չկա, որովհետև իրենց ընկալման դրան կարող են շահագործման հանձնվել միաժամանակ, ինչը ըստ էության չի բխում նաև ռուսական կողմի դրամաբանությունից, որը շտապեցնում է գործընթացը եւ իհարկե ռուսական կողմի համար ցանկալի է, որ այսպես թեկուզ փուլ-փուլ, քայլ-քայլ բացվի կոմունիկացիաները եւ ոչ թե եւս 2 տարի սպասել, ինչը ընդ որում մեր տարածաշրջանում, որը այսպես հարուստ է անկախատեսելի գործընթացներով, շատ բարդ հասել 2 տարուց ընդհանրապես իրատեսական կլինի կյանքի կոչել այդ գործարքը, թե չէ, եւ հետեւաբար ենթադրում եմ, որ այս փուլում ռուսական կողմի հակվածությունը նաեւ այս բավական մոտ է դիրքորոշումը, բավական մոտ է հայկական կողմի ընկալումներին, որ անհրաժեշտ է հնարավորինս շուտ բացել հաղորդակցությունները, եւ ինչպես ես նշեցի,
իրատեսականության առումով եւ ժամկետների առումով ամենաիրատեսական սցենարը դա Հայաստան, Թբիլիսի, Բաքու, Ռուսաստան երկաթգծի շահագործը։ Իսկ Հայաստանը ինչ տեսակետ ունի Մեղրի, Մինջևան եւ դեպի Բաքու գնացող։ Իհարկե Իջևանի ուղղությամբ Ղազախի ուղությամբ գնացող երկաթուղին իհարկե Հայաստանի համար եւս կարեւոր է, սակայն այստեղ կա ժամանակային ֆակտորը, որովհետեւ ինչպես հայտնի է, սողանքների պատճառով մի զգալի հատված տվյալ երկաթուղու այսպես ուժել է, վնասվել է եւ եթե չեմ սխալվում շուրջ այսպես մոտավոր հաշվարկներով մինչև կես միլիարդ դոլարի ներդրման անհրաժեշտություն կա վերականգնելու համար այդ երկաթգիծը, ինչը եւ ժամանակատար է եւ ֆինանսատար է այս պահի դրությամբ, միգուցե երկարաժամկետ կտրվածքով այդ հարցը եւս առաջնահերթ դառնա մեզ համար, իհարկե մեզ համար կարեւոր է, սակայն իրատեսականության եւ հնարավորության առումով մի փոքր այս պահին իրատեսական չէ, սակայն իհարկե դա կարեւոր ուղղություն է։ Ինչ վերաբերում է հարավային ուղղությանը, այսպես Երևան, Երասխավան, Նախիջևան, հետո խորթային տարիներին գործող Մեղրի տարածքով, այժմ Ադրբեջանի վերահսկողության տակ անցած Արցախի շրջաններով, հարավային Արաքսի հովտով դեպի Բաքու գնացողը, այստեղ կա երկա էլի շինարարության բավական լուրջ խնդիրներ, որովհետև տեսեք Նախիջևանյան հատվածը այսպես մի մասն է գործում, մի կտորը կա, մի կտորը չկա, Մեղրին ընդհանրապես չկա, Արցախի հատվածը ընդհանրապես չկա, եւ հիմա Հովադիսից այն կողմ միգուցե լինի, եւ ադրբեջանական կողմը սկսել է նաեւ որոշակի շինարարական աշխատանքներ, բայց ինչպես նշեցի, տարբեր հաշվարկներով դա կարող 2-3 տարի պահանջել, եւ արդյոք ռուսական կողմը պատրաստ է սպասել 2-3 տարի, կարծում եմ ոչ, եւ ստեղծված իրավիճակում հետաքրքրական մեկ այլ նշանակություն եւս կա իրատեսականության առումով, եթե դիտարկենք, այսինքն ռեալ ինչ երկաթգից կա տարածաշրջանում, որը այս պահին կարելի է շահագործել, մեկը իմ ասած հյուսիսային երթուղին է, եւ երկրորդը Երասխավան, Նախիջևան, Ջուլֆա երկաթգիծն է, որը կրկին կա, այսինքն Նախիջևանը երկաթուղային հաղորդակցություն ունի Իրանի հետ փաստացի, իրանական ջուլֆա, այո, եւ այստեղ շատ հետաքրքիր, Երասխավանի հատվածում կա որոշակի այսպես շինարական աշխատանքներ, բայց տարբեր հաշվարկներով դա կասում է մոտավորապես 2 միլիոն դոլարի ծախս, ինչը այդքան է լուրջ թիվ չէ նման նախագծի համար, եւ եթե կրկին էլի իրատեսականության տրամաբանությամբ շարժվենք եւ հաջողվի ադրբեջանային բերել կառուցողականության դաշտ եւ ադրբեջանը կատարի ստանձնած պարտավորությունները, տեսականորեն բավական իրատեսական է նաեւ իրանական երկաթուղիներին միանալու սցենարը Հայաստանի Հանրապետությունից դեպի դա։ Իսկ դա լիովին արդեն կփոխի թե տարածաշրջանի տնտեսական, թե աշխարհաքաղաքական պատկերը, որովհետեւ փաստացի Հայաստանի միջոցով Իրանը երկաթուղային կապ կստանա նաև Վրաստանի հետ, եւ փաստացի Պարսից ծոց, Սևծով երկաթուղային միջանցք է ձևավորվում Հայաստանի միջոցով, ինչը լիովին փոխում է տնտեսական պատկերը, եւ ասեմ ավելին, իրանական կողմը բավական հետաքրքրված եւ շահագրգռված է այս նախագծով։ Դրան կմասնավորեն հյուսիս հարաս ավտոճանապարհը, որ հիմա կառուցվում է, եթե չեմ սխալվում, վերջին այցի ժամանակ հենց Զարիֆի մակարդակով հստակ հայտարարություն եղա, որ Հայաստանը, որ Իրանը Թեհրանը շահագրգռված է Իրան, Նախիջևան, Հայաստան երկաթուղային հաղորդակցությամբ, այսինքն Իրանից շատ բացահայտ այդ սիգնալները մենք ստանում ենք, եւ շատ ճիշտ նշեցիք, որ փաստացի այս պահին բավական հետաքրքիր դիվերսիֆիկացման եւ տարածիկ կարողությունները զարգացնելու գործընթաց է իրականացվում, կամ տեսակ հեռանկարներ են բացվում Հայաստանի համար, եւ այս համատեքստում բավական կարեւոր է Եվրամիության կողմից շուրջ 600 միլիոն եվրոյի այսպես աջակցության պատրաստակամությունը Սյունիքի մարզում հյուսիս հարավ այսպես ենթակառուցվածքների ձևավորման համատեքստում, ինչը բավական կարևոր է, մի կողմից Սյունիքի անվտանգության բարձրացման տեսանկյունից, մյուս կողմից Հայաստանի տրանզիտային պոտենցիալի մեծացման տեսանկյունից։ Հայտնի է, որ հյուսիս հարավ նախագիծը այսպես բավական չարչրկված եւ բավական դժբախտ ճակատագիր ունեցող նախագիծ է, որը ըստ նախտական նախագծի դա արդեն իսկ պետք է կյանքի կոչված լիներ, սակայն հայտնի հանգամանքներից ելնելով կոռուպցիոն մնաց, այո, եւ բացի այդ կար չէ նաեւ քննադատությունը, որ այդ նախագիծը զուտ փորձագիտական տեսանկյունից նպատակահարմար էր սկսել հենց Սյունիքից եւ ոչ թե Արարատյան դաշտավայրից, որովհետեւ Սյունիքը քանդել լավ ասֆալտը եւ կառուցել, եւ հետեւաբար թեև ուշացած է, բայց շատ կարեւոր է
Սյունիքի տարածքով հյուսիս հարավի միջանցքի ձևավորումը, ինչը կարծում եմ բավական լուրջ ռազմավարական հեռանկարներ է բացում նաև Հայաստանի տնտեսական զարգացման տեսանկյունից, և ինչպես նշեցի, տվյալ նախագծերով Հայաստանի տրանզիտային պոտենցիալի իրացմամբ հետաքրքրված են նաև թե տարածաշրջանային, թե արտատարածաշրջանային ուժեր։ Հետաքրքիր է Թուրքիայի ուղղությամբ մենք պատրաստ ենք ինչ-որ աշխատանք տանել, թե ոչ, ինչու, որովհետև դե վրացական ուղղությունը պարզ է, դա պատերազմի ժամանակ է մեզ անհրաժեշտ լինում, այսինքն միակ երկն է ստ երևույթին Իրանի հետ միասին, եթե թուրքական սահմանը բացվի, դե երկաթուղային կապ, տրանսպորտային կապ, Հայաստանի օթերը ավելի շատ կբացվեն, մեզ պատժել էին 20-ականի տարի առաջ, փակելով մեր սահմանները, ինչ կարող եք ասել ես մասին։ Տեսեք, այս առումով պետք է արձանագրել, որ այդ ուղղությամ որևէ քննարկում չկա, երակոմ հայտարարությունները որևէ ձևով չեն վերաբերում հայ-թուրքական սահմանին, իհարկե, այսպես անուղղակիորեն կամ ֆոնային առումով ինչ որ առումով առնչվում են, սակայն ոչ ուղղակիորեն, որովհետև դա երակոմ բնույթ է կրում, սակայն այստեղ պետք է էլի մի փոքր երկարաժամկետ կամ միջնաժամկետ կտրվածքով դիտարկեն գործընթացները, եթե տեսականորեն հնարավոր դառնա ապաշրջափակման հասնել և Հայաստանը ունենա նաև այդ այլընտրանքային այդ դիվերսիֆիկացված երթուղիները, իհարկե հայ-թուրքական սահմանը փակպահելու մոտիվացիան թուրքական կողմից էականորեն կնվազի։ Եվ Ռուսաստան շահագրգիռ կլինի բաց։ Ոչ ամբողջությամբ, սակայն որոշակիորեն կթուլանա, հաշվառնելով, որ դա չի պայմանավորված միայն Հայաստանի տնտեսական շրջափակման գործոնով, կան նաև քաղաքական բաղադրիչներ։ Սակայն առնվազն այդ տնտեսական բաղադրիչը Հայաստանին տնտեսապես թուլացնելու, չթողնելու, որպեսզի Հայաստանի տնտեսությունը զարգանա, այդ մոտիվացիան կամ այդ գործոնը սկսեցի չաշխատել, եթե օրինակ Հայաստանը երկաթուղային հաղորդակցություն ստանա Իրանի հետ։ Այստեղ միջանցքի հարցով վերջնական է իրավիճակը, որ Ադրբեջանը դե ինչքան էլ պահանջի, մենք չենք թույլ տալու միջանցք ունենալ դեպի Նախիջևան, այսինքն ճանապարհները հնարավոր է բացել, որ տեղաշարժվեն, մենք էլ Ադրբեջանի տարածքով, օրինակ սորական տրանսպորտային կապ ունենանք դեպի Ռուսաստան, և այստեղ Ռուսաստանի դիրքորոշումը որն է, դուք ինչ վերլուծություն կանեք, հա, միջանցքի գաղափարը իրենք ողջունում են, Հայաստանի տեսակետն են պաշտպան, որ այո, դուք եկեք հսկեք, հարգելի Ռուսաստան, բայց դա լինելու է Հայաստանի Հանրապետության տարածքում։ Չէ, կարծում եմ այստեղ շատ միանշանակ է, որ ռուսական կողմը ևս քաշգիտակցում է, որ այդ միջանցքի թեզը առաջ բերելով Ադրբեջանը փորձում է օգտվել իրավիճակից և այսպես ստեղծված նոր իրողությունների պայմաններում փորձում է մաքսիմալը քաղել իր հաղթանակից, ինչը իհարկե որոշակյորեն այսպես բավական սահմանակից է մի շարք կարմիր գծերի, այդ թվում նաև տարածաշրջանային ուժերի համար, և հետևաբար ռուսական կողմի շահագրգռվածությունն է խորհրդային տարիներին եղած ենթակառուցվածքների վերագործարկումը և ոչ թե միջանցքների դրամադրումը, որովհետև առնվազն ռուսական կողմը քաշգիտակցում է, որ թեև այդ մասին չի բարձրաձայնվում, սակայն որ թուրքական դա էականորեն կմեծացնի նաև Թուրքիայի ազդեցությունը տարածաշրջանում, իսկ որքան էլ այսպես տարբեր պաշտոնյաների մակարդակով ասեն, թե պանթուրքական նկարտումները դա հեքիաթ են եւ այլն եւ այլն, այնուամենայնիվ կարծում եմ այսպես խորքային վերլուծությունները, այդ թվում նաև ռուսական շրջանակները ցույց են տալիս, որ Թուրքիան ունի բավական մեծ հավակնություններ եւ դրա են ամենա վառ դրսևորումներից մեկը եղավ, այսպես կոչված Շուշիի հռչակագրի ստորագրումը, և դրանից հետո երբ Էրդողանը հայտարարեց, որ Շուշիի հռչակագիրը հնարավորություն է տալիս դիտարկել Ադրբեջանի տարածքում թուրքական ռազմաբազաներ ստեղծելու հնարավորությունը, ինչը բավական բուրըն արձագանք ստացավ Մոսկվայում և այդ թե պատգամավորների մակարդակով, թե այլ մակարդակներով, այսպես բավական զգուշավորական նախազգուշացնող մեսիջներ էին հնչում։ Պարոն Մինասյան, դուք ասացիք, որ ըստ էության Ադրբեջան կողմից այդ երեք պարտադրանքներից մեկը միջանցք սահմանազատում իր կանոններով, մյուս մեկն էլ դա Հայաստանի խաղաղության պայմանագրի պարտադրումն է կրկին Արցախից հրաժարվելու հեռանկարով, բայց այնպես չէ, որ Ադրբեջանն է միայն որոշում և իր ռազմական ներուժը կամ Թուրքիայի հետ դաշնակցությունը կարող է նրան տալ միանշանակ աջակցություն այս հարցում, փորձենք հասկանալ արևմուտքը,
Ռուսաստանը ինչ դիրքորոշում ունեն այս հարցում, հա? Օրինակ, մենք շատ կոնկրետ դիրքորոշումներ ենք լսում Ֆրանսիայից, Միացյալ Նահանգներից, Յակոմինսկի խմբի համանախագահ երկրպետություններից, որ կոնֆլիկտը լուծված չէ եւ վերջնական լուծման համար անհրաժեշտ է կարգավիճակի հարցը հստակեցնել։ Այսինքն, նրանք ճանաչում են Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացման այդ հարցը։ Դա ըստ երևույթին դա կարող է նշանակել ռուսական տարբերակին էլ ենք ցանոթ կարգավիճակը հիմա չքննարկել, թողնել ապագային, Ադրբեջանը ընդհանրապես հակամարտությունը լուծված է համարում եւ գտնում է, որ Արցախը իր տարածքն է, այդտեղ քննարկման թեմա չկա։ Հիմա այս ամեն ինչը պրոյեկտելով Հայաստանին պարտադրվող ըստ երևույթին Ադրբեջանի կողմից խաղաղության համաձայնագրին, նժարի կշերքին նժարը ում կողմ կարող է թեքվել, հա՞։ Կշերքի նժանները բավական այսպես փոփոխական են, եւ եթե զուտ դիտարկենք դինամիկան գործընթացի, շատ հետաքրքիր արձանագրումներ պետք է անել, որը կարծում եմ բավական կարևոր է։ Նախ եւ առաջ, նոյեմբերի 9-ից հետո Ադրբեջանի նախագահը շտապեց արձանագրել, որ հակամարտությունը կարգավորված է, չկա Ղարաբաղյան հակամարտություն, վերջերս անգամ այսպես հրահանգ տվեց ընդհանրականներին, որ այլևս չօգտագործեք Ղարաբաղյան հակամարտություն եզրույթը։ Տնտեսական գոտի ստեղծեցին իբր թե որ մեջ Արցախն էլ է մտնում։ Այսինքն ադրբեջանական կողմը այսպես մերժողական կեցվածքի մեջ է։ Անգամ հիշում ենք, որ համանախագահները այցելել էին, համանախագահիներին համահրական վերաբերմունք էր ցուցաբերում, թե ես ես չեմ կանչել, ինչի եք եկել։ Դուք չկարողացաք լուծել, ես լուծեցի խնդիրը։ Այսինքն բավական, կարծում եմ, սխալ կեցվածքեր եւ ինչ որ արմավ այսպես հաղթանակի ցախփացած իրավիճակում էր գտնվում, ինչը տակտիկական առումով կարծում եմ սխալ է, որովհետև առնվազն համանախագահների հետ նման տոնայնությամբ պայմաններ թելադրել կամ նման տոնայնությամբ խոսելը այդքան էլ ճիշտ չէ, ինչքան էլ դու այդ պահին հաղթող կողմ ես։ Բայց մենք պետք է ուրախանանք այդ սխալով Ադրբեջանը։ Ուրախանալը շատ հարաբերական հարց է, բայց դրանից հետո մենք ականատես եղանք, որ համանախագահները ֆունտորտուկների մեջ էին։ Առաջինը նրանք ցանկանում էին հստակեցնել, թե նոր ստատուս քվոյի պարագայում, նոր իրողությունների պարագայում, որն է լինելու Յակոմինսկի խմբի համանախագահության դերակատարումը կամ ինչով է զբաղվելու, այո։ Դրանից հետո սկսել մենք ականատես եղանք, որ համանախագահները միմյանց մեջ բավական ակտիվ կոնսուլտացիաներ էին անցկացնում, այսպես տարբեր հանդիպումներ, տարբեր մայրաքաղաքներում եւ այլն եւ այլն։ Հստակ ակնհայտ է, որ համանախագահությունը համարում է, որ դեռևս իր այսպես առաքելությունը չի սպառել եւ նա դեռևս անելիք ունի եւ հստակեցվում էր այդ անելիքները։ Դրա այսպես եզրափակիչ գագաթնակետը եղավ ապրիլին արված հայտարարությունը համատեղ, որտեղ հստակ արձանագրվում էր, որ հակամարտությունը կարգավորված չէ, երկարատև խաղաղությունը պետք է հիմնվի հայտնի սկզբունքների վրա, ինչպես հայտնի է դրանցից մեկն է նաեւ ժողովրդերի իրավաբավարարության եւ ազգերի ինքնորոշման սկզբունքը, ինչը բավական կարևոր է, եւ դրանով փաստացի համանախագահները արձանագրեցին, որ հասել են կոնսենսուսի իրար մեջ երեք երկրները, որ հակամարտությունը կարգավորված չէ, առաջին, եւ երկրորդ կոնսենսուսը վերաբերում էր նրան, որ հակամարտության Արցախի կարգավիճակի հարցը դեռևս պետք է հստակեցվի։ Իհարկե կա արդեն որոշակի մոտեցումների տարբերություն, Ռուսաստանը դիտարկում է, որ այս պահին պետք է կենտրոնանալ հումանիտար հարցերի վրա, իսկ կարգավիճակի նման բարդ հարցերը մի փոքր ավելի ուշ պետք է քննարկվի, մյուս երկու համանախագահները դիտարկում են, որ հնարավոր է միաժամանակ քննարկել, սակայն սա արդեն մոտեցումների տարբերություն է, կարևոր է, որ կոնսենսուսը կա, որ կարգավիճակի հարցը օրակարգում է եւ հակամարտությունը լուծված չէ։ Հիմա այս հաշվի առնելով Ադրբեջանը ինչ հիմքով է Հայաստանի նման առաջարկը։ Հիմա վերադառնում ենք դրան։ Ադրբեջանը, ինչպես նշեցի, մեր ժողական կեցվածքի մեջ է եւ ամեն ձեւով փորձում է պնդել, որ հակամարտություն չկա։ Սակայն կարելի է ենթադրել, որ կուլիսային գործընթացներ են տեղի ունենում եւ համանախագահները այսպես կուլիսների հետեւում բավական սերտ շփումների հետ են կողմերի հետ, ընդ որում դա չի արտահայտվում միայն համանախագահների շփումներով, դա արտահայտվում է նաեւ համանախագահ երկրների ղեկավարների, արտգործնախարարների տարբեր հեռախոսազանգերով, տարբեր հանդիպումներով եւ այլն եւ այլն։ Եվ այս ընթացքում կարելի է ենթադրել, որ հակամարտության եւ որ համանախագահության կողմից մեծանում է որոշակի ճնշումները գործընթացը բանակցային սեղան տեղափոխելու ուղղությամբ, ինչի
ըստեյության ցուցադրական, այսպես ցուցադրական քայլը կամ բացահայտ դրսևորումը դարձավ այն, որ Եակամիսկի խմբի համանախագահ երկրների դեսպանները մերժեցին Ալիևի հրավերը այցելելու օկուպացված Շուշի։ Սա եթե շատ թերագնահատում ենք մենք այս գործընթացը, բայց ռեալ պատկերացնենք ավտորիտար երկրում Ադրբեջանի նման, որտեղ Ալիևի նախաձեռնությամբ կազմակերպվում է բոլոր դեսպանների այց, երեք երկրի դեսպան հրապարակային մերժում են դա, քաշ գիտակցելով, թե ինչ ռեզոնանս է դա բերելու Ադրբեջանում, և դա փաստացի նաև որոշակի ապտակ էր Ալիևին։ Բայց իհարկե համանախագահները քաշ գիտակցում են, որ գիտակցում են և գիտակցված են գնացել այս քայլին, և այս կերպ հստակ մեսիջ են տվել Ալիևին, որ անհրաժեշտ է վերադառնալ կառուցողականության դաշտ։ Եվ ինչպես նշեցի, սա կուլիսներում ընթացող գործընթացների բացահայտ դրսևորումներից մեկն էր միայն, և այսպես ստիպված գնացի նաև նման հրապարակային և ցուցադրական քայլին Ալիևին սթափեցնելու համար։ Բայց Ալիևի տեսանկյունից եթե հարցին նայենք, եթե ինքը եկավ բանակցությունների դաշտ, նշանակում է որոշակիորեն կասկածի տակ է դնում նաև այդ չակերտավոր ռազմական հաղթանակը, չէ՞։ Եվ այստեղ Ալիևը փաստացի իր հռետորաբանության արդյունքում ընկել է որոշակի փակուհային իրավիճակով, հետո ինքը հայտարարել է, որ հակամարտությունը լուծված է, ինքը բանակցելու էլ բան չունի, և այլն և այլն, բայց ինչ որ պահի նա ստիպված է լինելու վերադառնալ բանակցային սեղան, որովհետև ինչպես նշեցի, համանախագահները այս հարցում ունեն կոնսենսուս, թե երբ դա կլինի մի փոքր բարդ է ասել, սակայն այն, որ ճնշումները կան, դա միանշանակ է, և դեսպաների քայլը դա այդ մասին վկայեց, և հետաքրքիր է, որ Ալիևը որպես իրավիճակի դուրս գալու տարբերակ սկսեց զարգացնել խաղաղության պայմանագրի թեզը, և ժամանակագրորեն, եթե դիտարկենք, վերջի ամիսներին դա սկսեց առավել ակտիվ շրջանառվել, ինչ որն է նպատակը։ Ալիևը փորձում է ասել, որ չկա հակամարտություն, կա խաղաղության պայմանագիր կնքելու անհրաժեշտություն, որով ըստ էության մենք կթևակոխենք խաղաղության տարածքում ժամանակաշրջան, և այլն, և բայց դրանից հետո մի շարք նախապայմաններ է նախատեսում։ Խաղաղության պայմանագիր կստորագրենք, եթե Հայաստանը հրաժարվի Արցախից, եթե Հայաստանը ճանաչի տարածքային ամբողջականությունը, եթե սահմանազատումը մեր ուզած ձևով ընթանա, այսինքն մի շարք նախապայմանների առաջ քաշում, ինչը էլի իրատեսական չէ, սակայն տակտիկական առումով շատ հետաքրքիր է այդ մոտեցումը, որովհետև տեսեք, միջին վիճակագրական, այսպես եվրոպացու համար, երբ որ նրան ասում են, տեսեք, հակամարտությունը տեղի ունեցել, և կողմերից մեկ առաջարկում է խաղաղության պայմանագիր կնքել, այսպես ընկալումային առումով, անգամ խաղաղություն բառը, և այլն, և այլն, շատ այսպես գրավիչ է, սակայն թե ինչ է իրականում ընկած այդ ամենի հիմքում, ինչ ստորջրյա խութեր է պարունակում, իհարկե միջին վիճակագրական եվրոպացին հազիվ թե տեղյակ լինի, և այստեղ բավական կարևոր է, որ հայկական կողմը բավական հստակ աշխատանք տանի իր միջազգային գործընկերների հետ, որպեսզի այսպես բավական հստակ լինի Ադրբեջանի սկսած խաղի նպատակները, և հստակ արձանագրվի, որ քանին դեռ հակամարտությունը կարգավորված չէ, ինչ խաղաղության պայմանագրի մասին կարող է խոսք գնալ, պետք է արձանագրել, որ մենք ունենք այս պահին ընդամենը հրադադարի համաձայնագիր, որ և ոչ թե հակամարտության կարգավորման համաձայնագիր, սրանք շատ տարբեր երևույթներ են, և իհարկե բավական լուրջ անելիքներ կան այս ուղղությամբ։ Շնորհակալություն զրույցի համար։ Factortv-ում հյուրընկալել էինք Օրբելի վերլուծական կենտրոնի փորձագետ, քաղաքագետ Նարեկ Մինասյանին։